Հայաստանում մեկնարկում է ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրումը, թե ինչ փուլերով ենք անցնելու, քննարկելու ենք տաղավարում մեր հյուրը ֆինանսների նախարարության, եկամուտների քաղաքականության և վարչարարության մեթոդաբանության վարչության պետն է։ Պարոն Ալաբերդյան, ըստ էության 3 փուլով է նախատեսված 23, 24 և 25 թվականին, ովքեր են լինելու այս տարվա առաջին հայտարարատուները։ Առաջին խումբ հայտարարատուները լինելու են Հայաստանում պետական ծառայողներ, որպես մեծ ընդհանուր խումբ։ Երկրորդ խումբը լինելու են 3 թվականի ընթացքում 1 միլիարդ և ավել դրամի եկամուտ հայտարարագրած շահույթ հայտարարագրած ընկերությունների բաժնետերերը, հաջորդը իրական շահառու համարվող քաղաքացիները փողերի լվացման դեմ պայքարի օրենքի համաձայն, և 23 թվականի ընթացքում 20 և ավել միլիոն դրամ փոխհարություններ ստացած քաղաքացիները։ Բոլորը հայտարարագրեր ներկայացնելու են մինչև 2024 թվականի մայիսի 1-ը, հայտարարագրում բնականաբար ներկայացնելով իրենց 23 թվականի ընթացքում իրենց կողմից ստացված եկամուտների և իրենց կողմից կատարված սոցիալական ծախսերի վերաբերյալ տեղեկատվությունը։ Ինչ որ հատուկ ծանոթությունների պետք է սպասեն, թե այլևս մեկնարկն է, իրենք արդեն գիտեն։ Հունվարի 1-ից մեկնարկն է, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ հայտարարագրերը նախատեսում են, որ ներկայացվելու է էլեկտրոնային համակարգի միջոցով, և դեռ էլեկտրոնային համակարգի վերջնական տարբերակը փորձարկումների փուլում է, հնարավոր է հունվարի 1-ից հենց հունվարի 1-ին հնարավոր չլինի տեխնիկապես ներկայացնել, բայց սպասել, որ հայտարարագիրը ներկայացնելու համար ծանոթություն պետք է ստանալ և հետո մայիսի 1-ին ներկայացնել, այդպես չէ։ Գարնան ընթացքում բնականաբար պատրաստ կլինի հայտարարագրի էլեկտրոնային համակարգը և քաղաքացիներին ընդհանրապես կմնա հայտարարագիր ներկայացնելու պրոցեսը։ Դրված է ինքնահայտարարման ինքնաշխատ եղանակով եկամուտները և ծախսեր, հնարավորության դեպքում իհարկե ինքանով, ինչքանով պետությունը կարող է հավաքագրել և ունի տեղեկատվություն քաղաքացիների հայտարարությունների եկամուտների վերաբերյալ, ինքնաշխատ եղանակով լրացնելու տարբերակը, այսինքն համակարգ ինքնաշխատ եղանակով իր մոտ առկա տեղեկատվությունը լրացնելու է հայտարարագրում, և քաղաքացուն ընդամենը մնալու է հաստատել դա, եթե համաձայն չլինի, ավելացնել, պակասացնել կամ տողերում փոփոխություններ անել։ Այսինքն լրացուցիչ, այսպես հատուկ գիտելիքներ հաշվապահական չեն նախատեսված ու կարիքը չկա։ Ոչ, ու կարիքը չկա, ընդհանրապես թվաբանության մակարդակի գիտելիքներ ու ուշադրություն։ Ու ուշադրություն, այո, ու ուշադրություն, որպեսզի այո քաղաքացին ուղղակի տեսնի ճիշտը, արդյոք համակարգը, որտեղ համակարգը նորույթ է, հնարավոր է որ սկզբնական փուլերում ինչ որ խնդիրներ այդուհանդերձ ունենա, հնարավորինս պարզ մեխանիզմով լրացվող հայտարարություն, ընդհանրապես հաջորդական կոճակներ սխմելու դրամաբանության։ Պարոն Ալաբերդյան, ինչու պետությունը որոշեց այս ուղղությամբ գնալ և ինչու քաղաքացիները պետք է միանան սրան, արդյոք ներդրվել են որոշակի մոտիվացիոն գործիքներ։ Մենք խնդիր ունեինք ունենալ Հայաստանի քաղաքացի ֆիզիկական անձանց եկամուտների վերաբերյալ համընդհանուր տեղեկատվություն, որը մինչև հիմա համակարգային առումով գործարկված չի գործում։ Չնայած նրան, որ եկամուտների հայտարարագրման որպես այդպիսին համակարգ մենք տարիներ շարունակ ունեցել ենք, բայց տարիների ընթացքում մեր մոտ հասարակական ընկալման և վարքագծի մեջ ձևավորված չէ ինքնուրույն հայտարարագրելու, հարկեր վճարելու վարքագիծ։ Մեխանիզմի ներդրմամբ և նաև սոցիալական ծախսերի համակարգի ներդրման, անցում կատարելու նաև ձեր երկրորդ հարցին, փորձ է կատարվում ունենալ քաղաքացիների եկամուտների վերաբերյալ համապարփակ տեղեկատվություն, երկրորդը քաղաքացիների մոտ ձևավորել հարկերն ինքնուրույն վճարելու մշակույթը, գոնե սաղմերը ձևավորել հետագայում զարգացնելու տեսանկյունից, և իհարկե սոցիալական ծախսերի համակարգի ներդրման շրջանակներում փորձ է կատարվում օգնել քաղաքացիների հատուկ ուղություններով։ Այս պահին ընթացիկ տարվա ընթացքում հունիս ամսին ընդունված կառավարության որոշմամբ ծախսերի ուղությունները սահմանվել առողջապահության և կրթության ուղղությամբ, և մեկ կարևոր հանգամանք ևս սոցիալական ծախսերը վերաբերելու են ոչ միայն հայտարարտու անձին, անձամբ իրեն, այլ նաև իր ընտանիքի անդամներին, ամուսիններ, ծնողներ և զավակներ։ Ենթադրում է համակարգը, որ անձը հայտարարտուն իր և իր ընտանիքի անդամների համար կատարած այսին նշած երկու ուղություններով ծախսերի մասով կարող է նվազեցում կատարել իր կողմից տարվա ընթացքում վճարված եկամտային հարկի հաշվից, և արդյունքում տարին ամփոփելուց հետո, հայտարարագիրը ներկայացնելուց հետո ստանալ որոշակի փոխհատուցումներ, իհարկե սահմանաչափերի սահմաններում, իմ ասած կառավարության որոշմամբ սահմանաչափեր են նախատեսվել, առողջապահության ուղղությամբ սոցիալական ծախսը ենթադրում է առողջապահության ապահովագրության ուղղությամբ կատարված ծախս, ընտանիքի ելի անդամ, նաև ընտանիքի անդամի համար տարեկան 50 000 դրամի չափով,
Եվ կրթության ուղղությամբ կատարված ծախսը ենթադրում է նախադպրոցական, դպրոցական, բուհական, հետբուհական կրթության բոլոր օղակներում կատարված ուսման վարձերի փոխհատուցում տարեկան 100 000 դրամի չափով։ Սա Հայաստանը ինչ որ ինքն է հորինել, թե արդեն համակարգը ընդունված է աշխարհում։ Ամենևին ոչ, համակարգը գործում է եվրոպական գրեթե բոլոր երկրներում, համակարգը գործում է նույնիսկ Եվրասիական միության որոշ երկրներում, Ռուսաստանում եւ Ղազախստանում եւս, որոշակի տարբեր առանձնահատկություններով, բայց հիմնական մոտեցումների առումով նույնն է, ինչ մեր համակարգն է։ Աշխարհը գնում է դրան։ Գնացել է արդեն դրան։ Ուզում ենք էլ կհասնենք։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։